Մենք համարում ենք, որ ժողովրդին խաբել են, ծրագրված, նպատակաուղղված, իհարկե վերջնական գործողությունը, վերջնական իշխանությունը, վերջնական որոշիչ քայլը արել է ժողովուրդը, բայց խաբված լինելով։ Ով է ավելի շատ խաբել ժողովրդին ձեր կարծիքով, նրանք, ովքեր եկել են իշխանության 2018 թվականի արդյունքում, թե նա, ով 2015-ին ասում էր, որ ես չեմ հավակնելու իշխանության։ Դուք կարող եք ասել բարդ էր, դուք կարող եք ասել դա չէր ընկալվել, դուք կարող եք ասել, որ ժողովուրդը այլ կերպ էր ընկալել 15-ի ասած։ Պարոն Մամիջանյան, ես դպրոց եմ գնացել, նախադասություն կարդալ գիտեմ եւ ընկալել գիտեմ։ Պարոն Սարգսյանը տեղ չի թողել, որ միակ բանը, որ կարող եք ինձ շրջանցի ինքը իր ասածը հետեւյալը։ Ինչի 16 կամ 15 թվականներին այս բացատրությունը չի արվել։ Այ այդ կհասկանամ։ Հստակ եղել է հավակնել բառը, հանրապետականը 17 թվականի ընտրությունները, որոնց արդյունքները նույն Փաշինյանը ճանաչել է, այո, հավակնել ինչ է նշանակում։ Մեծամասնություն, հավակնել նշանակում է ամեն կերպ ձգտել, արմունկներով վիզ դնել խոսակցական բառը։ Չեմ հավակնելու իշխան, իսկ ինքը չի էլ հավակնել այդ պաշտոնին, իրեն այդ առաջարկը արել է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը։ Այսինքն ես չեմ հավակնի, բայց ինձ առաջարկեք, ես կհամաձայնեմ։ Հաշվի առնելով այդ ընթացքում թե ինչ փոփոխություններ են տեղի ունեցել, պատերազմ, տերորիստական ակտ եւ աշխարհաքաղաքական որոշակի խնդիրներ, հաշվի առնելով այդ իրողությունների փոփոխությունները, այո, դա ընկալելի է։